Սևանսիս հանրաճանաչ ընկերությունը հրավիրում է սեփական արտադրության ծխեցրած ձկնամթերքի եւ իկրայի համտեսի։ Առաջարկվում է հարուստ, ախորժալի եւ համեղ տեսականի։ Համտես շաբաթը 6 օր, երկու շաբթից ուրբաթ առավոտյան ժամը 8-ից 3-ին ժամը 6-ը, շաբաթ օրը առավոտյան 9-ից 3-ը։ Սևանսիս ընկերությունը գտնվում է Նորթ Հոլիվուդի 7325 Գրինբուշ Ավենյու հասցեում։ Այցելեք, համտեսեք եւ վայելեք ծխեցրած ծովամթերքի բարձրորակ տեսականին։ Մանրամասների համար զանգահարել 818 764 5326 Սևանսիս Նորթ Հոլիվուդում։